Սամենքի մեղավորը հնվորել է նստած փոքվեղ էր կաշում ազգային ժողովում, դրավշա պահմի նման ինք հնա։ Այդ ենց որ ասեք ինքը կիմանա, ինք հնա, ովա, կարող է մերած է։ Եթե մի մարդ երկնի ղեկավար, իրան դաժը ազգային ժողովի դեպուտատը ասելա, երեք, որ արա տղեկը մեղք է, 20 օրա պտմ են, մարդիկ գուրծ են տենեմ, ու ազգային ժողովի նախագահ գալիս ասել, գոնե ամենակ ձևական ասել, հետ ամ տղեկի տենեմ, դուխտամ ասել, տղեկ ճան, հետ ամ հետ հարցը տենեմ, արա գաստեմ, կասեն ծանր տանը, ես ճան առամարված, Ելի ջերգի ղեկավար, ղիրեգի ղեկավարը, սաղորն ասպա Ադրբեջանը, Ադրբեջանը ագրեսիա, անում ագրեսիա, առամենը մեծ ագրեսորը դու ես արա, դու ես մեզ ինչ գնոյ կոտով մստարա, ես կարըմ գնա, ինչ ես արա, ինչ ես արա, իրեկ տարյա, չոր տարյա, հաս մեզ ծրա բրնեմ, հա բրնեմ, հա բրնեմ, ինչ ես արել, ինչ ես արել դու, մի հատ կյավ որ ասա ես որ հելել եմ ես մի լավ բանը արել եմ ասա ծավըս բանը Հաղափաշը որ արես դու մստարը, ինչ ես արել, քաղաքը դե ինք տարապում ոպանք ընգան կ Քիղտը կտեր միարա, չպրով գումյատ եք անեմ, տնտեսական աչ, է տնտեսական աչը ձենք է պան իմարա, բավորի մար չի, դամար ասպես բավորի 75 հազար ստացով անգրակ եք թա։ Հետա, եգի ղեկավար, ինչ ասեմ ես տրան, բան չունեմ ասելու, Ածարա գնա գոնա ցիստերով դուր բերել տվեք, արա, դուր չկարա, դուրքը ստել է դուրը կտրել, այլ ազգի մեր դուրքը վինիլը պակումա, դուրը չէ տարի որ խումել, արա, գետինը մստել, դու կարա բարդը սաղոր է նստատ ընդ կարավարության � 20 տարի ցելել եմ, իմ ավտոյտերը փոխտվել անձի, պրծելա, Էլիզան, գեմ ասեմ փոխտու, կրիկը սելա վեշը խրգել, ետելա պրծել, չկա, ընտանիքով հաղկվում է մի տար, սոտորով ամեց մի կոտորով է միանկամ հասանում եմ Այստաղում խատել ամի բան։ Հավը տանեմ, ես մստենք հետ այսօր դուր չկա, նայի, ես հաստեմ լարս, ես կերմի զանգեմ, ասնեմ երբ եմ հասեմ Հուսաստան։ 15 օր էլ հլստը կապեքին տարապելու եմ։ 15 օր, էղամ լրիկ կոմից ենք առամարված, լրիկ կոմից, մտում ասը Հուսաստան, ասպեն բանը հելի, այա, առամարական, Վրաստան առամարական, Հայաստան իմ եգի մեջ ես առամարում, առախի։ Այսկ իրանց ասատ հետ նարդի մեր ժամանակ բոլոր տերերն ենք լավը զգացե� Մարդիկ մի որ չեն թող է, որ այդպես կայն ենք։ Ալենի կերենը դու էլ ես կերի արը հետ, ողադարդը էլ է։ Նարդիմում նման բան չեղել, նարդիմում նման խնդիրմով չեղել։ Այսինքն պետության ստրուկտուրաները աշխատում է ինսանվել։ Միանշանակ, այո։ Դուք սենց անարգված չեք եղել։ Բացարձրով ես ասում եմ նախկինում նման բաներ չի եղել, ես ինքս չեմ հանդիպել իմ 11 տարվա պարվա։ 11 տարվա մարորդա, 11 տարվա, ինքը կուրի կարոյա է մեր, ինտանիս բավականի երկար տարվերի կործովորդ, Եվ հասկանալի եմ, ոսեն չավը տանեմ, երկ օրը, իրեք օրը ոչ մի բան, բայց այմար բերեց սես անդում, ոստե
Դե ճորերի մեջ չես դժմում են մատի, կախպեցի տեղ տրակում են ժողովուրդուս։ Ենք էլ այկված տորի եկում, ենք ճարատորին եկավով։ Որետան մեկին տանում են, եղկի տեղ բան ուրանում։ Դեսնես բորգավորում ես բակտի տանում։ Ես գիտեմ, որ հենց Նիկոլ Փաշինյանին երեք ականջի ժողովում իրան ասել են, հանձինը իրան ականջին ասել են, ոստե դեպուտատի անունն է մորացը, ասում ուստան դեպուտատը, հենց Փաշինյանը տեղյակա, տեղյակա ինքը։ Տեղյակա ու խնդիրը մնացել է օդում։ Հիմա ես հիմա նայեք ասում։ Այո, օդում։ Օդում է, խնդիրը օդում է։ Ու ցենց որ նայեմ, հենց մի հանքի դերում են լսում են էստե դժոխք։ Դա օդում է, հայ քուրի վարորդների դժոխքը։ Այս ապելտոն ճապն է, դերում լսում են էստե սանկուկը։ Այմա, եթե ես միտակն է սանկուկ, թե Վրաստանը, թե Ռուսաստանը, այո, հարի մի հարի մնացը։ Հետ բերեք ես գրուզները։ Դուք էլ ձեր տղամարդություն ունեք, դե ասա եթե մեր չէ, ձեզ էլ չէ, հարա։ Այ, բայց պետք կարանա, որ անում։ Ու անում է, չէ, բայց չի բարան է ստացում դեղ, ուտելու։ Մի բարնելու պազա։ Ու հետ բերը տղամարդը նա մի ազգին խիակ նվաստացնում։ Վրացին ով տարա, որ կողակ կարա մեր մեզիստոն տեսնարկի նվաստացնի։